Ես կխոսեմ Երևանի ջազային դիմանկարը փորձեմ ուրվագծեմ ընդհատակի առաջնագծային էլիտար այսպես մի փոքր այստեղ բաց կթողնեմ գիտական ու մեթոդաբանական մասերը, եթե հետագայում հարցեր առաջանան, գուցե քննարկման ընթացքում պատասխանեմ, որպեսզի ձեր ժամանակը շատ չխլեմ։ Քաղաքային տարածությունը անդադար զարգացող ռիթմիկ և կլանող օրգանիզմ է, որը միաժամանակ ընդունակ է կրել պատմության և արդիականության մի քանի շերտեր։ Այդ շերտերն իրենց հերթին ձևավորում են հասարակության տարբեր սոցիալական խավերի, հետաքրքրությունների, երիտասարդական ենթամշակույթերի և քաղաքային հաբիտուսի փոխազդեցություններից։ Յուրաքանչյուր քաղաքացի ունի քաղաքից քաղված ֆրագմենտալ հավաքական պաշար և այդ պաշարի արդյունքում ձևավորված երևակայական այլ քաղաքներ, քաղաքներ քաղաքի մեջ։ Բացի անհատի սոցիալական խմբի և տարածության ներգործություններից, որոշակի հարաբերությունների մեջ են մտնում ձայնը կամ երաժշտությունը և տարածքը։ Ձայնը արտադրում է տարածության մեջ ընթարցակող առազգական առարկաների վիբրացիաներից, ձայնի աղբյուրը տեղայնացվում է մինչև սահմանված կետ և ծավալվում շրջակա միջավայրում։ Մյուս կողմից տարածության մեր ընկալումները կախված են մեր ականջներից և հնչյունների մեր մեկնաբանություններից, այսինքն երաժշտությունն իր հերթին կարող է ունենալ մեծ ազդեցություն տարածքի վրա և այլափոխել տարածքի միջավայրը։ Փորձենք դիտարկել երաժշտության հասարակության և իշխող գաղափարախոսության փոխառնչությունների արդյունքում կերպավորված Երևանի տարածքային աբստրակցիան խորթային ապաանկախ Հայաստանի համատեքստում։ Տեսնենք ինչպես է երաժշտությունը դառնում քաղաքային տարածության միջավայրի կազմակերպող, ազդում և ազդվում այդ գործընթացից և ուրվագծում հետագա զարգացման ուղիները։ Այն դիտարկենք Երևանի քաղաքային մշակույթի համատեքստում ձևավորված ջազի օրինակով։ Հետաքրքրական է, թե ինչպես սոցիալական մի քանի խմբերի կողմից ձևավորած քաղաքի ջազային աբստրակցիան սկսում է որոշակի ազդեցություն ունենալ ողջ Երևանի կերպարի կամ իմիջի վրա, որի արդյունքում սահմանորոշվում է ջազային եռահարկ Երևանը։ Վաղ խորթային շրջանն է Երևանյան ջազային մշակույթի ձևավորման նախադրյալները։ Հետհեղափոխական և հետպատերազմական շրջանը նոր ձևավորվող հսկապետությունը կանգնեցրել էր տնտեսական լուրջ մարտահրավերների առաջ, որոնց հաղթահարման ձևերից մեկը քաղաքական վերնախավը գտավ մասնակի փոխսիջումների մեջ։ Ուստի 21 թվականին Մոսկվան սկսեց նոր տնտեսական քաղաքականությունը և առաջարկեց զիջումներ օտարերկրյա կապիտալիստներին։ Լենինի կողմից ՆԵՊ-ի հանդեպ ունեցած հանդուրժողականության նախադեպը նպաստեց ջազի սահուն ներթափանցմանը խորթային համակարգ։ Այդ կողմում նկարը Բարնախն է, ով խորթային ջազի հիմնադիրն է համարվում։ Թեպետև ՆԵՊ-ը շատ կարճ կյանք ունեցավ, նույնքան սահուն բարձրացրեց ջազի հանդեպ քննադատական մեծ ալիք, այն դարձնելով բուժական ցածր բարոյական արժեքների խորթանիշ։ Ջազը նույնականացվեց ՆԵՊ-ի հետ, ձեռք բերեց ՆԵՊ-անների երաժշտություն էպիտետը և իզոլացվեց ժամանցի ընդունված խորթային միջավայրից, սահմանափակվելով նոր ձևավորվող մարգինալ կասկածելի սալոններում և նույն ժամանակահատվածում Երևանում տեղի է ունենում հայրենադարձության երկրորդ ալիքը և հանգեցնում է բազմախավ բնակչության վերաբնակեցման։ Քաղաքի արվարձանային հատվածներում վերաբնակվում են հայրենադարձներ, արևմտյան մշակույթի և արժեքների կրողներ, ովքեր հետագայում հիմք են հանդիսանում ստիլյակների ենթամշակույթի կազմավորման համար։ Երևանի ուրվագիծը Ստալինյան կարմիր փուլում, առաջնագծային էստրադային ջազային Երևան։ 30-ականների երկրորդ կեսը նշանավորվում է խորթային մշակութային քաղաքականության ձևավորման ընթացակարգի ավարտով, որի գաղափարային հենքը սոցիալիզմն էր, իսկ այն կառավարող մեխանիզմը մասսայականությունն ու ազգային մտակաղապարը։ Ըստ այդ հարացույցի մշակութային ինստիտուտները դառնում էին պետության համար գործող ինքնատիպ մեխանիզմներ։ Մասսայական մշակույթի մեխանիզմի համակարգում հարմար ագիտացիոն գործիք է դառնում ջազը։ Ուզում եմ նշել, որ այս ընթացքում էստրադա հասկացությունը դեռևս չկար խորթային համակարգում և սա կարելի ասել փոխարինում էր նաև էստրադան։ ՆԵՊ-ի խարազանման շրջանից հետո որոշ տեսական դրույթների միջոցով ջազը սպիտակեցվում է և գաղափարային առումով ներկայացվում որպես հասարակ սևամորտների երաժշտություն։ Ինչն էլ օգնում է վերջինիս խորթայնացման ընթացքին։ Առաջ է գալիս երգը կոմսոմոլին օգնական կարգախոսը, ձեռք բերում պետական նշանակություն։ Առաջնային դառնում պրոլետարական երգի ստեղծման պահանջը, որը պետք է ներգուցվեր լայն հանրություն և կրեր ուրբանիստական բնույթ։ Հայաստանում ջազը բաց է թողնում ՆԵՊ-ի փուլը և մեկնարկում է կարմիր շրջանից։ Այս համատեքստում Երևանը ձեռնարկում է քաղաքային միջավայրի ձևավորման գործընթացը ունենալով բազմազան մշակութային բնակչություն։
Քաղաքի բաժանումը ուրբանիստական պայմանական ջազային սահմանորոշմամբ տեղի էր ունենում Երևանի երկհարկ ձևաչափով, առաջնագծային, ֆրոնտալ և ընդհատակյա։ Այն բնականաբար պայմանավորված էր քաղաքական ավտորիտար գաղափարախոսության և դրանից բխող արգելքների հետ։ Քաղաքի միջավայրի կազմակերպման առաջնագծային ուղղությունն իր հերթին զարգանում է երկու վեկտորով. Մեծ համերգային բեմերի, պետական ներկայացուցչական և երկրորդը զանգվածային լոկալ ժամանցը կազմակերպող ձևաչափերում։ Ընդհատակյա ուղղության ավելի լայնամասշտաբ զարգացումը ծավալվում է 40-ական թվականների վերջից, սառը պատերազմի տարիներին, ի հակադրում 1948 թվականից եկող ֆորմալիզմի և արևմուտքի առաջ խոնարհվողների հանդեպ մասշտաբային պայքարին։ Ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնենք Կոնստանտին Օրբելյանի նկարին, ծաղրանկարին, որը մի կողմից ներկայացված է ընդունելի նորմի մեջ, հա, սմոկինգով, այսինքն պետական մշակութային քաղաքականությանը հարիր ձևում, և հակառակ մյուս կողմը ստիլագների ենթամշակույթին բնորոշ կերպարանքով, այսինքն ջազային արևմտամետ ուղղությունը, քանի որ նաև դասական կոմպոզիտոր էր և ջազմեն, այսինքն ստիլյակ էր այն ժամանակվա չափանիշներով, ապա սա լավ ներկայացնում է այդ երկու ուղությունը։ Եվ նշեմ, որ ընդհանուր խորթային ջազը մնաց պատմության մեջ կարմիր և տաք, որը ներկայացնում էր ամերիկյան, հա, ուղությունը ջազի երկու բաժանումով։ Այս բաժանման մասին ավելի մանրամասն հիմա կանադառնամ։ Խորթային անդերգրաունդը զարգանում էր մարգինալացված տարածքներում, հայրենադարձ անհատների բնակարաններում, արվեստանոցներում, բուհերի և գործարանների նկուղային տարածքներում, ինչպես նաև այլ դեվյանտ վայրերում։ Երևանի առաջնագծային ջազային ուղությունը, որը բացահայտ էր մասամբ ագիտացիոն բնույթի, հիմնականում սահմանափակվում է Հայաստանի պետական ջազնվագախմբի և 50-ականներից այդ գիծը շարունակող ռադիոյի և հեռուստատեսության էստրադային սիմֆոնիկ նվագախմբերով, ինչպես նաև մի քանի պետական կարգավիճակ կրող փոքր կազմերով, որոնք շատ աննշան էին թվով։ Քաղաքի միջավայրի կազմակերպման առաջնագիծը բացի պետական համերգային գործունեությունից ապահովել էր ռադիոն և հեռուստատեսությունը, ընդգծելով քաղաքի ջազային կերպավորումը վիրտուալ հարթակներում։ Գոյություն ունեին նաև միջինացված միջավայրեր, որտեղ խորթային ժամանցը զուգադրվում էր արևմտյան միտումների հետ։ Այդ մասին ավելի մանրամասն կխոսենք։ Խորթային ավանգարդը, ջազ և կրկես, այս մասին ևս մի փոքր տեղեկություն ունեցանք, հա, Տիկինեմայի զեկույցից կրկեսի մասին, ջազն էլ ևս իր հիմքը սկսում է կրկեսից։ Գեղագիտական միտումների առումով ջազը ԽՍՀՄ մուտք գործեց խորթային ավանգարդի ընթացակարգում։ Ժամանակակիցները ջազն ընկալեցին որպես նոր դինամիկ կյանքի երաժշտական արտացոլանք։ Այս առումով ջազը զուգորդում է ժամանակակից քաղաքի ռիթմի հետ։ Պատահական չէր, որ 20-րդ դարին բնորոշ նորարարական, փորձարարական բազմաոճային արվեստի դաշտը խորթային աբսուրդի թատրոնի, կրկեսային էքսցենտրիկ պերֆորմանսների համատեքստում տեղ էր տալու էկզոտիկ ընկալվող ջազին։ ԽՍՀՄ-ում առաջին ջազային համերգները տեղի են ունեցել կրկեսային ծրագրերի հետ մեկտեղ ժամանցային ձևաչափում։ Հետևելով նույն դրամաբանությանը, զարմանալի չէ, որ խորթային ջազի առաջամարտիկը մասնագիտությամբ երաժիշտ չէր, պարնախի մասին է խոսքը, այլ պոետ էր և խորեոգրաֆ։ Կրկեսային էքսցենտրիկ արվեստի միջոցառումները չէին ողջունվում խորթային միության կողմից, հաճախ ենթարկվելով սուր քննադատության։ Այգին ջազի կազմակերպման միջավայր։ Թամանյանը Երևանի հատակագծի հիմքում մասնակիորեն կիրառել է Հովարդյան քաղաք այգու մոդելը, ինչն է քաղաքի այգիների մշակութայնացում։ Նախագծման հիմքում ընկած է այն գաղափարը, որ քաղաքի կենտրոնում պետք է կենտրոնացված լինեն զբոսայգիներն ու գլխավոր հասարակական ու մշակութային շինությունները։ ԽՍՀՄ-ում այս մոդելի գաղափարական հիմքում դնում են ժամանցի սոցիալիզացումը։ Չնայած պետության կողմից որդեգրած հարացույցին, ըստ որի հասարակական բաց տարածքները և այդ տարածքներում կազմակերպող ժամանցը պետք է նպաստեր և լրացներ խորհրդային մարդ կերտելու գործընթացը, գործնականում հանգուցալուցվեց այլ կետում։ Այսպես բաց հասարակական միջավայրում խորթային մի շարք երկրներում, ինչպես նաև Երևանում, ձևավորվում է մեծ մասայակություն վայելող այգային երաժշտությունը, կարելի ասել ժանրը ձևավորվել։ Այգային երաժշտություն էին անվանում 20-ական թվականների զբոսայգիներում հնչող արևմտյան պարային երաժշտությունը, որը կատարում էին ինքնագործ փողային նվագախմբերը։ Այն չուներ հստակ ժանրային սահմանափակումներ, սակայն հիմնականում գերակշռում էին one step, two step, foxtrot,
Bugi-bugi, եւ արևմտյան այլ պարաձևերը, եւ նրանց հետ նվագող փողային նվագախմբերը. Այդ նվագախմբերը հասարակության շրջանում ստացան աղմկային կամ իրերի նվագախումբ արկեստր վիշեի էպիտետները. Մի հետաքրքիր հավելում անեմ, որ հստակ թվականը չեմ հիշի, բայց շուրջ 10 տարվա պատմություն ունի, լեզվի կոմիտեն ջազը թարգմանեց հայերեն պղնձաղմյուկ. Պղնձաղմուկ, եւ ինչ որ առումով հետաքրքիր այդ ասոցիատիվ խորթային ինչ որ միտում ունի, որ աղմկային նվագախմբեր եւ պղնձաղմուկ, այսինքն այդ գիծը մինչեւ այսօր շարունակվում է։ Ուստի ազգային միջավայրը, որը նախատեսված էր պետական դիսկուրսի ագիտացիայի համար, երաշտության միջոցով այլ իմաստ էր ստանում, արդյունքում փոխելով տարածքի գործառույթը։ Այսինքն մի միջավայր, որը նախատեսված էր խորթային մարդ կերտելու համար, փաստորեն լրիվ այլ գործառույթ էր իրականացնում։ Այդ տարիներին ջազային միջավայրեր են ձևավորվում Ֆլորայի 26 կոմիսարների կառուցողների ֆիլհարմոնիայի այգիներում։ Նկարում տեսնում եք նրանցից երկուսը եւ ներքևում ծաղրանկարն է, թե ինչ է տեղի ունենում այդ այգիներում։ Հետևելով խորթային ամսագրերում գրված քննադատական անդրադարձներին, կարելի է եզրակացնել, որ արևմտյան հայացքներով տարված երիտասարդները մեծ թիվ էին կազմում Երևանյան միջանցիկ տարածքները խորթայինի եւ արևմտյանի միջև։ Կինոթատրոնը որպես ջազ ակումբի հարթակ։ Ինչպես նշում էր Լենինը, արվեստի բոլոր տեսակներից ամենակարևորը մեզ համար կինոն է։ Կինոն 30-ից 36 թվականներին խորթային հասարակության ժամանցի կազմակերպման գլխավոր գաղափարային մեխանիզմներից էր, որն ուներ սոցիալ-քաղաքական կարևոր նշանակություն։ Դեռևս մինչ պատերազմական շրջանում ԽՍՀՄ գրեթե բոլոր կինոթատրոնների անբաժան մասն էր երաժշտությունը, քանի որ համր կինոյի ժամանակափուլում սեանսները ուղեկցվում էին ֆոնային երաժշտությամբ։ Ձայնային ֆիլմի ասպարեզ գալով 30-ականներին փոխվեց կինոյում երաժշտի դերը։ Երաժիշտը, ով ապահովում էր տեսաֆիլմ մի ձայնային ուղեկցությունը ֆոնը փոխեց իր գործառույթը։ Երաշտական խմբերի ֆունկցիաներ դառնում ապահովել ֆիլմերի ընդմիջումների ժամանակ մարդկանց ժամանցը։ Յուրաքանչյուր կինոթատրոն ուներ իր նվագախումբը, որը համերգներ էր տալիս կինոթատրոնների ֆոյեներում։ Ինչպես հայտնի արտահայտություն կար, գնանք կինո ջազ լսելու։ Երևանում եւս մեկ մյուսի հետևից կառուցվում էին կինոթատրոններ։ 36 թվականին Մոսկվա կինոթատրոնի հետ մեկտեղ ձևավորվում է մեծամասամբ հայրենադարձնելիս բաղկացած ջազ նվագախումբ, որը 2 տարի անց հիմք է հանդիսանում Հայաստանի պետական ջազ նվագախմբի ստեղծման համար։ Այստեղ տեսնում եք Արտեմի Այվազյանի, ով հիմնադիրն է Հայաստանի պետական ջազ նվագախմբի, ինքնակենսագրականից մի փոքր հատված։ Ապրիլի 1-ին, հա, նա այո, մայիսի 1-ի ցույցին Լենինով ամեն ինչով մասնակցում են։ Հավելենք, որ խորթային շրջանում կինոթատրոնները լրացնում էին ջազ ակումբների բացակայությունը եւ ինչ որ առումով կատարում էին նման գործառույթ։ Երևանում գործող գրեթե յուրաքանչյուր կինոթատրոն ուներ իր ջազ նվագախումբը։ Հեսա այստեղ կտեսնեք, սա ընդհանրապես մի քանի օրինակ է, բայց իրականում գրեթե բոլոր խոշոր կինոթատրոններն ունեին։ Փաստորեն ստացվում է, որ խորթային ժամանցի համար նախատեսված էպիկենտրոնում զուգորդվում էին գրաքննություն անցած կինոն եւ ջազային կամ արևմտյան այլ ժանրային ուղղվածությամբ համերգները։ Նման ժամանցային իրադարձությունները ստեղծում էին ժամանակաշփոթ եւ զերծ չէին մնում սովետական արվեստ Պրավդա եւ այլ ամսագրերում զետեղված քննադատական քարոզից։ Հանրության մեջ արմատացել էր այդ տարածքների հանդեպ ընդունված մտածեր, ինչը ամփոփիչ ներկայացնում է գնանք կինո ջազ լսելու արտահայտությունը։ Երևակայական արևմուտք եւ դրա տեղայնացումը Երևանում, փողոցներ եւ այլ մշակութային վայրեր։ Ստալինյան արգելքների բռնաճնշումների արդյունքում 50-ական թվականներին ձևավորվեց ստիլյակների մշակույթը։ Ստիլյակ ստիլ բառից ձև ձևամոլ գյումրեցիները ասում էին պճնամոլ, որը տարածված էր ԽՍՀՄ-ի երկրներում։ Նրանք արևմտյան արժեքների հետևորդներ էին, ովքեր կրում էին Արտասահմանյան հագուստ, լսում էին ջազ, սակայն երկաթե վարագույրի գոյավիճակում ձևավորել էին երևակայական արևմուտքի իրենց պատկերացրած մոդելը։ Ջազային մշակույթին հատուկ էգզիստենցիալ ազատության համոզմունքը հաճախ դառնում է տալվե երիտասարդական ենթամշակութային սոցիալական շարժումների երաշտական արտացոլանք, ինչն էլ բերում է տեղայինը նույնականացնելու այլի հետ
տարբեր փորձերի։ Ստիլյակները խորթային քաղաքների փողոցներն ու սիմվոլիկ տարածքները նույնացնում են օրինակ Նյու Յորքի կամ այլ ամերիկյան հայտնի քաղաքների փողոցների կամ վայրերի հետ։ Օրինակ Երևանում դա Աբովյան փողոցներ, որը կոչվում են ստիլյակները Բրոդվեյ։ Արագացնեմ։ Իդեպ ասեմ, որ փոքր ֆիլհարմոնիան եւ Մոսկվա կինոթատրոնի այդ տարածքը եւս ստիլյակների հավաքատեղին էր։ Արվեստանոցները հայրենադարձների բնակարանները որպես ընդհատակյա ենթամշակույթի կազմակերպման միջավայր, ջազային ինքնագործություն։ Սա պարզապես նշել եմ Երևանը եւ Երևանի նվիրված երգերը, որ անդրադառնում են օրինակ մետրոյի կառուցմանը, Բաղրամյան փողոցի կառուցմանը եւ այլն, այսինքն ինչքան մանրամասն տեղեկացված էին եւ քաղաքի կառուցապատման հետ համատեղ երգեր էին ստեղծվում, հա։ Ուզում եմ այստեղ պարզապես նշել Գրիգոր Խաչատրյանի, նկարիչ Գրիգոր Խաչատրյանի հարցազրույցից մի հատված։ Գրաքննական հոդվածներից էլ արգելված գրականություն էին ուսումնասիրում, վերևներից չհասկանալով մեզ օգնում էին հետո զարմանում, որտեղից են ջահելները այսքան բան գիտեն արևմուտքի, ջազի եւ մնացած բաների մասին։ Արտադրամասերում, հիմնարկներում, բուհերում կազմավորված ջազային միջավայրերը։ Հայրենադարձության հաջորդ ալիքի հետ սկսվեց ամերիկյան ջազի լուրջ զարգացումը։ Հատկապես մեծ էր ներգաղթած Ֆրանսիա հայերի թողած ազդեցությունը տեղի կենցաղային մշակույթի վրա։ Այս էլ մի փոքր անցնեմ, ուզում եմ այստեղ նշեմ Ժակ Զուվալյանին, երևի թե ավագ սերունդը կճանաչի նրան, Ֆրանսիա հայ երգիչ գիտառահար, ով ճարտարապետ էր մասնագիտությամբ, աշխատում էր հայ նախագծում, բայց նաև երգում էր, ինչպես նաև Վարուժան Գյուրեղյանին, նրանց միջոցով, քանի որ նրանք ունեին այդ, այսպես ասած, պատպիսկաները եւ արտերկրից ստանում էին ժուրնալներ, տարբեր ամսագրեր, վինիլային ձայնապնակներ, դա ապահովում էր, այսպես ասած, ինքնակրթությունը ջազային։ Եվ ուզում եմ Գուրգեն Խանջյանի «Տուր ձեռքդ պստլով» վեպից մի հատված կարդալ, այլ գուցե երևի վերջին մասը կարդամ։ Այստեղ նկարագրողական մի հատված կա իր վերջի վեպում, որ Սանասար եւ Բաղդասար սրճարանում, ինչպես են Լևոն Մալխասյանը, Չիկոն եւ այլոք պատրաստվում եւ նվագում, եւ վերջին նախադասությունը սաքսոֆոնի սերտ մետաղային հնչյունն ազատություն է ելևեջում, տարածում դահլիճով եւ հանում քաղաք։ Այստեղ ընդգծվում է նաև գրականության մեջ այդ կապը ջազի քաղաքի։ Առանձնանում էին ԵՊՀ-ի Պոլիտեխնիկումի Բրյուսովի ուսանողական ջազ նվագախմբերը, որտեղից հենց ասպարեզ եկան նույն նշված երաժիշտները։ Եվ այստեղ Բրյուսովի անվան ինստիտուտում տեղի ունեցավ հենց առաջին ջազային փառատոնը 1968 թվականի։ Այլընտրանքային Երևան սրճարանային մշակույթ ձևավորում հյուրանոցներ։ 60-70-ական թվականները այն ժամանակաշրջանն էր, երբ Երևանում ձևավորվում է սրճարանային մշակույթը՝ հայտնի Պապլավո, Կազիրյոկ, Սվազնիչոկ, Դերասանական, Կապեյկա, Արաք, Սկրունգ, հանրային տարածքներ, որտեղ ձևավորվեց խորթային գաղափարախոսությունից դուրս այլընտրանքային դիսկուրսը։ Իսկ ըստ խոսույթի երաժշտական ֆոնը ջազն ու նոր ասպարեզ եկած ռոքն էին։ Հատկանշական է, որ պրոֆեսիոնալ երաժիշտների կողքին ջազով են սկսում զբաղվել նաև այլ մասնագիտություն ունեցող մարդիկ։ Հիմնականում նրան շնորհիվ էր, որ օրինակ ջազ պանորամաները Երևանյան տեղի ունեցան 85-86 թվականներին։ Այ ջազային ակումբների մեկ այլ փոխարինող հարթակներ էին հյուրանոցները՝ Անի, Արմենիային Տուրիստ, Տվին։ Անգամ կես դար հետո միևնույն է, նույն խանդավառությամբ հիշում է Մալխասյանը 79 թվականին Անի հյուրանոցին կից փոքրիկ սրճարանում ունեցող լեգենդար Բիբի Քինգի հետ համատեղ ջեմ սեյշնը։ Ջազային Երևանը անկախության շրջանում։ Անկախությունից հետո Հայաստանում սկսվեցին խորթային սոցիալիզմից լիբերալ դեմոկրատական կապիտալիզմի անցան գործընթացներ, որոնց ընթացքը ենթադրում էր բարեփոխումներ եւ մոդեռնիզացում։ Առաջ եկան ջազի խորթային ջազից անկախացման եւ նրա զարգացման նոր մոդելի ձևավորման պահանջը։ Ավելին, աշխարհում որպես ամենաազատ արվեստի, որ իրապես ազատություն ձեռք բերելու ժամանակը։ Երևանյան քաղաքային միջավայրում տեղի են ունենում նոր մշակութային խմորումներ, որոնք դուրս են գալիս խորթային զուտ մասայական եւ մարգինալ շրջանակներից եւ զարգանում միաժամանակ մի քանի ուղեգծով։ Այս առումով քաղաքային մշակութային միջավայրում ձևավորվում են էլիտար ջազը, մեյնսթրիմ ջազը, ընդհատակյա բնույթով մարգինալ ջազը, սրճարանային ֆոնային ջազը, ռեստորանային միջավայրում ռաբիզ ջազը, դա իհարկե ես եմ այդպես կոչել,
Վերջին տասնամյակում բացօթյա Open Air Urban Jazz փառատոնային մասսայականը, որոնք իրենց հերթին կազմակերպում են քաղաքային մշակույթի համատեքստում ջազային տարաբնույթ միջավայրեր, հանրային բաց և փակ տարածքներ։ Էլի տարածումը որպես ջազային Երևանի նոր միջավայր։ Եթե խորթային շրջանում ջազը հիմնականում չկար կենտրոնացում քաղաքում, զուտ Երևանում, ապա անկախության տարիներին հակառակ միտում է նկատվում եւ ջազը կենտրոնանում է զուտ Երևանում։ Եվ մասնավորապես կենտրոնի տարածքում ձեռք բերում նոր կարգավիճակ, այսպիսով սահմանափակելով իր լսարանը ընտրյալներով, ջազ լսելը դառնում է էլիտար եւ նորաձև։ Քոչարյանի կառավարման տարիներն ավարտուն տեսքին են հասնում ջազի էլիտարացման գործընթացները։ Ձևավորում են ջազակումբներ, սրճարաններ։ Այդ տարիներին Արագած սրճարանը դառնում է Երևանյան քաղաքական վերնախաղի ջազային միջավայրի գլխավոր հարթակը։ Այս գործընթացը դիպուկ նկարագրում է Կարինե Տեր-Սահակյանն իր հիշողություններում։ Կռունկի տեղում հաստատվել է Թեքյան կենտրոնը, բայց ջազը մեր ջազը մնացել է։ Ճիշտ է, կռունկից տեղափոխվել է 90-ականների Արագածը, բայց չէ որ Պապլավոկը եւս մեր ժամանակներից է, չնայած որ շատ է փոխվել։ Եվ այստեղ խոսում է գնային աճի եւ մաչելիության անհասանելիության մասին։ Ջազի էլիտարացման գործընթացների վրա կարևոր ազդեցություն է ունեցել երկրորդ նախագահի արևմտամետ կերպարը, որը ներկայացվում էր ջազի եւ բասկետբոլի ընդգծմամբ։ Էլիտարացման բում փուլը շարունակվում է մինչև 2000-ականների երկրորդ կես։ 2000-ականներից, երբ բացվեցին Մալխաս, Մեցո եւ մի շարք այլ ակումբներ, Արագածը զիջեց իր դիրքերը։ Նորարարական էքսպերիմենտալ ակումբային միջավայրի ձևավորում, ի տարբերություն խորթային շրջանի ջազային միջավայրերի, բաց համերգային ֆորմատների 90-ական թվականներին Երևանյան նկուղային տարածքներում մեկը մյուսի հետևից ձևավորվում են ջազային ակումբներ, սրանք ընդհանրապես մի քանիսն են նշված։ Նկուղներում գործող ջազային հարթակներ, որոնց զարգացնում էին ջազի մարգինալ կողմը, անկախության տարիներին դառնում են լեգիտիմ։ Ավանգարդ ֆոլք, ստոպ, սաբվեյ ակումբները, հետագայում նաև The Club-ը դառնում են մի խումբ ջազային երաժիշտների համար պոստմոդեռնիստական տարբեր երաժշտական էքսպերիմենտների հարթակ։ 2000-ական թվականներից սկսած Երևանում տեղի ունենում ջազ պերֆորմանսներ, որոնց ջատագովներից էին Արտո Թունջ Բոյաջարը, Armenian Navy Band-ը եւ այլոք։ Ընդհանրապես ջազը ստանում է իր ձևավորված տեսքը, որը տարբեր ժամանակներում կայանում է տարբեր ակումբներում. Ստոպ, Downtown, Lady Jazz, Ուլիխանյան, այն ձևավորվում է կայացած լսարան եւ Երևանյան նոր ջազային մշակույթին բնորոշ մոդել։ Ջազը ռեստորանային մասսայական ռաբիս միջավայրի կազմակերպող։ Բիզնեսը զարգացնում է այսպես կոչված ռաբիս ջազը։ Հետաքրքիր զուգահեռներ կարող են կանցկացնել խորթային ջազի ձևավորման շրջանի հետ, երբ դեռ 20-30-ական թվականներին այգային եւ սալոնային երաժշտության բոլոր ձևերը կոչվում էին ջազուխա։ Այս դեպքում ջազ տերմինը դառնում է տրենդային եւ կոմերցիոն տեսանկյունից շատ երաժշտական խմբեր պարզապես կցում են ջազ եզրույթն իրենց անվանմանը երաժշտական շուկայում ավելի մրցունակ եւ տրենդային դառնալու նպատակով։ Վերջին 10 տարիների ընթացքում հայ ջազային բազմաշերտ մշակույթը, որը սահմանափակվել էր Երևանի շրջանակներում, ստանձնում է ապակենտրոնացման ռազմավարություն։ Հետևողական է դառնում Հայաստանի այլ քաղաքներում երաժշտական բազմաժանր մշակութային կյանքի կազմավորումը, կազմակերպում են ջազային փառատոններ Երևանից դուրս, որն իր հերթին խթան է հանդիսանում զբոսաշրջության զարգացման համար, ամփոփում։ Ամփոփելով կարող ենք եզրակացնել, որ ջազը միջմշակութային հաղորդակցության գործընթացների ոլորտում գործող ունիվերսալ հարթակ է, ինքնատիպ կառուցվածքային մոդել, որը տարբեր սոցիոմշակութային համակարգերում աշխատում է որպես մեխանիզմ, կրելով տվյալ սոցիոմշակութային ավանդույթների գաղափարական, քաղաքական եւ այլ ազդեցություններ, ինչպես նաեւ մեծ ներգործություն է ունենում իր գոյության միջավայրի կազմակերպման վրա։ Այսպիսով կարող ենք նկատել, որ մասնակի ասոցիատիվ կարտեզների շնորհիվ ձևավորվում է ջազային մշակույթի հստակ աբստրակցիա։ Այդ աբստրակցիան Երևանյան համատեքստում ստանում է քաղաքի երահարկ սահմանորոշում, որոնցից յուրաքանչյուր հարկ կրում է որոշակի գաղափարական եւ սոցիալական գործառույթներ։ Խորթային շրջանում այն զարգանում է երկու ուղղությամբ. առաջնագծային, ֆրոնտալ,
պետական ներկայացուցչական եւ ընդհատակյա քաղաքի գետնահարկի մարգինալ ճանապարհները, որոնք էլ իրենց հերթին ներազդում են քաղաքի միջավայրի կազմակերպման վրա, քաղաքին փոխանցելով ինքնատիպ ջազային մթնոլորտ։ Անկախացման շրջանի էլիտարացման գործընթացների արդյունքում, բացի եղած զարգացումներից, ավելանում է երրորդ ուղղությունը, կամ հարկը, ինչ որ առումով անհասանելի փակ կամ էլիտար շենքերի վերնահարկերում գտնվող ջազային միջավայրերի տեսքով։ Երևանի երաժշտական կերպարանքի ջազային միտումները գալիս էին խորթային շրջանում ձևավորված էստրադայի հիմքում ջազային ռեսուրսի գերակայությամբ, որն էլ իր հերթին արդեն անկախության տարիներին հանրության մոտ արմատացրել էր որոշակի համոզմունք կամ կարծիք դիտարկել Երևանի երաժշտական կերպարը ջազային երանգներում։ Անկախության շրջանում այդ տեսլականը շարունակվեց, սակայն ենթարկվեց որոշակի գաղափարային վերափոխումների։ Եթե խորթային շրջանում Երևանի ջազային ասոցիացիաները կապված էին ջազային հիմքով էստրադայի մասսայականության և ընդհատակ ապակաղաքական ենթամշակույթների հետ, ապա անկախության շրջանում այն կապված էր քաղաքական վերնախավից եկող էլիտար և թրենդային միտումների հետ։ Շնորհակալություն։